Այստեղ։ Մի քիչ էլ պարոն Ֆերրա, մի փոքր։ Մի փոքր էլ արի։ Գործընկերներ ջան, նախ շնորհակալ ենք, որ այսքան ժամանակ լուսաբանում եք ստեղծված իրավիճակը, որը իսկապես մարդկայնորեն մեղմ ասած արտառոց է։ Պարոն Ֆերոյանը ի սկզբանե առաջին պահից ներգրավել էր որպես պաշտպան։ Մի կարճ ժամանակ անց արդեն հնարավորություն ունեցանք նաև այլ գործընկերներով ևս ներգրավվել։ Մեղադրանքը կարծես թե արդեն բոլորի համար բացահայտված է, ենթադրաբար բարեգործության արգելքի խախտմանն է վերաբերում։ Մենք նախաքննական գաղտնիքից ելնելով շատ փակագծեր այս պահին սահմանափակված ենք ներկայացնելու, բայց մի բանը հստակ է, որ այն ինտենսիվությունը, որը փոխանցվեց այս գործին, որի ոչ մի հիմնավորում առկա չէ, դա հստակ է եւ փաստ է։ Որ պատկերացնեք, մենք գործ ունենք մարդկային տեսանկյունից շատ ծանր իրավիճակի հետ։ Գոհարը հարցաքննելու կամ հարցաքննվելու նույնիսկ օբյեկտիվ հնարավորություն չուներ, զուտ մարդկայնորեն եմ ուզում նշել, որովհետև իր ամբողջ միտքն երեխայի հետ է կապված։ Մենք խոսում ենք փետրվարի 20-ին ծնված երեխայի մասին։ Մանկահասակ եզրույթն էլ նույնիսկ տեղին չի, շատ փոքր երեխայի մասին ենք խոսում, նորածնի մասին ենք խոսում։ Այս իրավիճակում իսկապես ես չգիտեմ, պարոն Ֆերոյանը իր փորձում ունեցել է արդյոք նման իրավիճակ, ես չեմ ունեցել, որ կարողանաս անձին նման իրավիճակում պաշտպանես, երբ մարդկային, մայրական իրենց հոգեվիճակը թույլ էլ չի տալիս։ Այս պահին որտեղ է տիկին Թումաշյանը։ Այս պահի դրությամբ դեռևս գտնվում է Հակակոռուպցիոն կոմիտեի Մոսկովյան 1 հասցեում գտնվող շենքում։ Ինչ է կատարվում ներսում։ Արի շարունակեմ ես։ Ֆերոյանը թող շարունակի։ Հարգելի գործընկերներ, բացի այդ էմոցիոնալ մասից, հա, որ Գոհարը իր խնամքին ունի ամիս եւ կես, հա, օրեկան երեխա, այսինքն մոտ 40 կնոր է լրացել երեխա եւ երեխան սնվում է բացառապես մայրական կաթից, այդ էմոցիոնալ, սենց լավ է, այդ էմոցիոնալ ֆոնից զատ պետք է ակնհայտորեն փաստենք, որ մենք գործ ունենք բացարձակ ապօրինի քրեական հետապնդման հետ, որը ոչ այլ ինչ է, քան ակնհայտ քաղաքական հետապնդում, շատ ոչ վաղ անցյալում, հա, կարճ հարցազրույցներից մեկում ես անդրադարձա, որ քաղաքական հետապնդումը դա այնպիսի դրսևորում է, որ ցանկացած իրավիճակին կարող են բերել կպցնել եւ դրան տալ իրավական, այսպես ասած, քրեաիրավական երանգներ։ Ղումաշյան Գոհարը որևէ կապ եւ առնչություն չունի իրեն առաջադրված մեղադրանքի հետ։ Սա մենք համարում ենք ապօրինություն, քաղաքական հետապնդման դրսևորման առանձնահատուկ ձև, իսկ երբ որ այդ քաղաքական հետապնդումը դրսևորվում է, ասենք, մայրական հատուկ խնամք պահանջվող երեխայի ծնողի նկատմամբ, սա առավել քան մտահոգիչ եւ խնդրահարույց ենք համարում։ Այս պահին առաջադրել են մեղադրանք եւ պետքա որոշեն, տանում են դատարան կալանքի սանկցիայի, չնայած ձերբակալել են դատարան կալանքի սանկցիայի ներկայացնելու նպատակով, բայց վարույթ իրականացնող մարմինը ինքն է որոշելու, իր դիրքորոշումը կփոփոխվի, գրավ կկիրառեն, այսինքն խափանման միջոցի վերաբերյալ հարց պետք է Ինչով է պայմանավորված որոշման ընտրությունը, ինչ պիտի արվի։ Ես չեմ կարող ձեր հարցին պատասխանել, ես չգիտեմ, թե իրանք ինչ պետք է անեն եւ ինչ սկզբունքներից ելնելով պետք է որոշեն, օրինակ, որ Գոհար Ղումաշյանին պետք է տանեն դատարան կալանքի սանկցիայի, առավել եւս, որ վերջինիս երեխան յուրաքանչյուր 3 ժամը մեկ կերակրվում է ու ունի հատուկ մայրական խնամքի կարիք։ Իսկ ժամկետը, ինչ ժամկետի մասն է խոսքը, երբ է որոշումը կայացվելու։ Ենթադրում եմ, կարճ ժամկետում մենք տեղյակ կլինենք դրա մասին, առաջիկա 1-2 ժամվա ընթացքում պարզ կդառնա։ Հարցաքննությունն ավարտվել է, Ղումաշյանը հայտնել է, որ հրաժարվում այս պահին ցուցմունք տալուց, քանի լավ չի զգում եւ պետք է խորապես քննարկի իր փաստաբանների հետ եւ տա մանրակրկիտ ցուցմունք, բայց այդ մեղադրանքի շուրջ ինչ-որ հատուկ ցուցմունք տալու բան էլ չունի, քանի որ դրա հետ ինքը որևէ կապ եւ առնչություն։ Դուք նորից վերադառնում եք հակակոռուպցիոն կոմիտեի շենք, թե այստեղ եք սպասում։ Մենք սպասելու ենք, երբ որ վարույթ իրականացնող մարմինը մեզ կտեղեկացնի իրենց հետագա գործողությունների մասին։ Ներողություն, մի հարց։ հարցել, հա, մյուս կուսակցության մյուս անդամի մասին որևէ տեղեկություն ունեք։ Այս պահին որևէ տեղեկություն չունենք իր Պարոն մասին։ Միսակյան, ձեզ էլ լսենք, հա։ Համեցեք, պարոն Միսակյան։ Հարգելի հետևողներ, պարոն Միսակյան, այս իշխանությունների, այսպես անարդարություններին դուք ուղիղ առնչվել եք, համենայն դեպս այդպիսի հրապարակումներ էլ են եղել։ Ձեր դիրքորոշումը այսօր արդեն որպես փաստաբան այս գործի հետ կապված, երբևէ ձեր պրակտիկայում եւ դատավորի եւ արդեն փաստաբան եղել է նման դրվագ, որ նորածին երեխայի մորը բերեն, այսպես հասցնեն ձերբակալության կոմիտե։ Շնորհակալություն հարցի համար։ Եկեք ես իմ նախորդ աշխատանքային գործունեությունը թողեմ մի կողմ, դրա մասին հետագայում ավելի պատեհ առիթ կլինի անդրադառնալու, քանի որ այստեղ մի փոքր ավելի շատ զգայուն հարց է քննարկվում։ Գործ ունենք կնոջ, մանկահասակ նորածին երեխա ունեցող կնոջ հետ, ով այս պահին արգելանքի տակ է գտնվում։ Գործի մասին մանրամասն տեղեկություններ չունենք այս պահին, այն ամենից ավել, ինչ որ գործընկերներս նշեցին, ավել բան չեն կարող հայտնել։ Ձայնագրության ընթացքում տենց, սենց ասեմ, էլի կարելի ասել ուղղակի լսեցինք, բայց դրա մասին ինչ որ եզրահանգում անել անիմաստ է, որովհետև նոր է այս ամեն ինչը, որևէ տեղեկություն չունենք, որևէ գործի չունենք, ունենք ընդամենը մեղադրանք, ինչի հետ կապված արդեն գործընկերներս նշեցին, բարեգործության արգելքի հետ կապված երկու դրվագով մեղադրանք է, նշվեց, որ Գոհարը մեղադրանքը բնականաբար չի ընդունել, դրա մասին նաև հայտնեց, որ մանրամասն հետագայում պարզաբանումներ կներկայացվեն, բայց այս պահին գործ ունենք մի իրավիճակի հետ, որ խոսք գնում է ոչ թե ինչ-որ մարդասիրական վերաբերմունք, այլ առավել քան անհրաժեշտ մարդասիրական վերաբերմունք ցուցաբերելու հարցի հետ, որովհետև, այսպես ասեմ, 3 ժամը մեկ երեխային կերակրելու խնդիր կա ու մեր համար այս պահին սկզբունքային է ոչ թե ինչ-որ քրեական վարույթով ինչ-որ գործողություն անելն է, այլ զուտ իր նորածին երեխային, հա, սննդով ապահովելու խնդիր ապահովելն է մեր համար առաջնային այս պահին, հա, իրավաբանությունը հետագայում անպայման ժամանակ կունենանք։ Սպասենք նախաքննական մարմնի արձագանքին, ինչ որոշում է կայացնելու, ճիշտ է, դատարան ներկայացնելու համար այս պահին անկանխատեսելի է։ Ասեմ, քննարկվում է։ Նախաքննական մարմինը իր աշխատանքը անում, ես որևէ գնահատական չեմ ուզում այս պահին, ձեռը պահ չմնամ։ Հա, սպասենք իրանց դիրքորոշումից։ Ամեն դեպքում ցանկացած դիրքորոշման մենք պատրաստ ենք, որևէ խնդիր չունենք, բայց ակնկալում ենք բացառիկ մարդասիրական վերաբերմունք։ Դուք կարևորում եք Հոդվածը ինչպես է բնորոշվում, ծանր, միջին ծանրության, այսինքն Ծանր հանցանք է, որպես 221-րդ հոդվածը 3-ից 6 տարի, եթե չեմ սխալվում էլի, տենց։ Տեսեք, դուք կարևորում եք մարդասիրական վերաբերմունքը, հաշվի առնելով նաև ֆիզիոլոգիական վիճակը, նորածին երեխան, բայց մենք համանման դեպք ունեցանք, որ բավականին երկար պահեցին մորը ու կարծեմ տնային կանանք։ Այսինքն դուք կանխատեսում եք, որ համանման սցենարով կարող է զարգանալ տնային կանանք։ Տեսեք, յուրաքանչյուր քրեական գործ, յուրաքանչյուր մեղադրանք ունի իր առանձնահատկությունները, չի կարելի ինչ-որ մի գործի հետ կապված համադրված նույն հանգամանքները, սենց ասեմ, բերենք, սենց մեխանիկորեն համադրենք այս մի գործ։ Ամեն գործ յուրահատուկ է ինքն իրենով։ Հիմա ես չգիտեմ ճիշտ ասած որ գործի մասն է խոսքը, մանրամասնորեն տեղյակ չեմ, բայց այս պահին ոչ թե մենք հիմա պետքա գործերը դնենք համեմատության, մյուսին հետո քննարկենք։ Այս պահին ունենք այս խնդիրը, մեր պատկերացմամբ ստեղ բացի քրեական գործը պետքա առայժմ դրվի մի կողմի վրա, հա, իրավաբանությունը, զուտ հասկանանք ոնց է ապահովում մոր ու նորածին երեխայի հետ կապը, շփումը ու հնարավոր ազատության, այդ ամենախիստ ազատության սահմանափակման հնարավորության բացառումը։ Մեր այս պահին առաջնային խնդիրը դա է։ Շնորհակալություն։ Դե տեսեք, այնպես չի, որ քրեական դատավարության օրենսգիրքը այս առանձնահատուկ ինչ-որ կարգավիճակ է տալի, բայց նման դեպքերում պրակտիկան է լուծում տալի, որպես կանոն, թե նախաքննական մարմինը, թե դատարանները դրան առանձնահատուկ ուշադրություն են դարձնում ու համոզված եմ դա անպայման հաշվի կառնվի։ Շնորհակալություն։ Կներեք, մի բան էլ էլի ասեմ։ Գործընկերներ ջան, տեսեք, իրավական առումով Սահմանադրական դատարանի 2025 թվականի օգոստոսի եւ սեպտեմբերի համապատասխան որոշումների պայմաններում կալանքը ինքնին որպես խափանման միջոց բացառիկ հանդիսանալու տեսանկյունից արդեն ոչ միայն Եվրոպական դատարանի կայուն նախադեպային իրավունք կա, այլ նաև Սահմանադրական դատարանի որոշումներ կան։ Այս գործով կալանքը ինքնին ես չեմ պատկերացնում ինչ պատճառաբանություն պետք է գտնեն գործընկերները հակակոռուպցիոն կոմիտեի, որ ներկայացնեն, բայց ավելին էլ ասեմ, տնային կալանքը համարժեք է կալանքին։ Դա եւս ասել է Սահմանադրական դատարանը, շարունակելով կայուն Եվրոպական դատարանի նախադեպային իրավունքը։ Սա ինչի համար եմ ասում, որ ինքնին նորածին երեխայի պայմաններում մոր նկատմամբ տնային կալանքի նույնիսկ միջնորդությունը որպես խափանման միջոց ընտրելու հարցի տեսանկյունից եւս ինքնին, հենց կրկին սահմանադրական եզրույթը օգտագործեմ, անհամաչափ է։ Խափանման միջոցը պետք է սահմանափակված լինի համաչափության սկզբունքով։ Այս դեպքում չեմ պատկերացնում որևէ մի փաստարկ, որ հնարավոր լինի համաչափության սկզբունքի պայմանները հաղթահարել։ Ընդհանրապես չեմ պատկերացնում։ Այսքանն էր, շնորհակալություն։ Հարգելի հետևողներ, ինչպես նշեցինք, Հարգելի հետևորդներ, մենք զրուցում էինք փաստաբանների հետ։